Բարև ձեզ։ Եթերում հրապարակային շաբաթն է։ Պատերազմից 1 եւ ավելի տարի անց դեռ Հայաստանում շարունակվում են պատերազմական իրադարձությունները։ Պատերազմը չի դադարել եւ այս օրերին շատ ավելի վճռական փուլում է հայտնվել Հայաստանը։ Ինչ է, ինչպիսին է լինելու մեր ճակատագիրը, ինչ է որոշվելու առաջիկա օրերին։ Բոլորի հայացքները այս օրերին ուղղված են դեպի Սոչի, ապա կուղվեն դեպի Բրյուսել, որտեղ երկրի վարչապետը հանդիպումներ է ունենում Ադրբեջանի նախագահի եւ Ռուսաստանի նախագահի հետ, իսկ Եվրոպայում բնականաբար Մինսկի խմբի համանախագահների մասնակցությամբ կլինեն հանդիպումները։ Այդ հանդիպումների ժամանակ պետք է որոշվի, թե ինչպիսին է լինելու մեր ապագան, ինչպիսի փաստաթուղթ է ստորագրելու եւ ստորագրելու է արդյոք որևէ փաստաթուղթ Նիկոլ Փաշինյանը, թե հերթական անգամ հետաձգելու է այդ վճռորոշ պահը։ Այս շաբաթ իրադարձությունները բազմաթիվ էին, իրավիճակը ծայրահեղ լարված էր։ Սահմանին լարում պատերազմական ռազմական գործողություններ, գերիներ, որոնց ճակատագրի մասին մենք դեռևս հստակ տեղեկություններ չունենք, երկրում նոր քաղաքացիական շարժում, անհնազանդություն, փողոցային ակցիաներ եւ երկրի վարչապետի ասուլիսը։ Նոեմբերի 23-ին Նիկոլ Փաշինյանը հանդես եկավ երկար սպասված օնլայն ասուլիսով, որի ժամանակ պատասխանեց որոշ լրատվամիջոցների, բնականաբար այդ ցանկում տեղ չգտավ հրապարակը եւ որոշ հասարակական կազմակերպությունների հարցերին։ Հարցերի շրջանակը բնական է, որ ընտրված էր ըստ օրակարգի, ըստ այն մեսիջների, որը ուզում էր Նիկոլ Փաշինյանը փոխանցել հանրությանը, եւ դրանց մեջ հստակորեն առանձնանում էր այն գիծը, որը ուզում է այսօր Նիկոլ Փաշինյանը հանրայնացնել։ Նա խոսում էր դելիմիտացիայի, դեմարկացիայի մասին, խոսում էր մեր սահմաններին տեղ ունեցող ռազմական գործողությունների մասին եւ փորձում էր ներկայացնել, որ դրանք կապված են անմիջականորեն այն դիմադրության հետ, որը դրսևորում է Հայաստանի իշխանությունը եւ փորձում է չտալ Ադրբեջան, Թուրքիա այդքան բաղ ձալի միջանցքը։ Ասուլիսում ըստ էության Նիկոլ Փաշինյանը փորձեց ներկայացնել հանրությանը եւ փորձեց ստանալ համաձայնություն, ստորագրել որևէ փաստաթուղթ, համաձայնել սահմանազատման գործընթացին եւ տալ արդյոք այդ ճանապարհը, թե ոչ։ Դատելով ասուլիսի բուրն արձագանքներից, հասարակությունը չընկալեց վարչապետի խոսքը եւ բավականին շատ քննադատություն հնչեց նրա ասացների հետ կապված։ Սակայն միևնույն է, պրոցեսները գնում են եւ մենք ունենք այս շաբաթ արդեն Սոչիում տեղի ունեցող մի կարեւոր հանդիպում, որի ժամանակ կհստակեցվի, թե ինչպիսին է լինելու Հայաստանի դիրքորոշումը առաջիկայում։ Ըստ այս տեսանկյունից, երբ դիտում ենք, դիտարկում ենք իրավիճակը, բնական է, որ կարևորվում է Ռուսաստանի դիրքորոշումը։ Պարզ է, որ երբ որ նախապես հայտարարվեց, որ առաջի հանդիպումը տեղի ունենալու Բրյուսելում, դրան հաջորդեցին անմիջապես գործընթացներ, որի արդյունքում նշանակվեց Սոչի հանդիպումը նոյեմբերի 26-ին։ Մենք հիմա կանգնած ենք այդ փաստի առաջ, կունենանք արդյոք լիարժեք տեղեկատվություն, թե ոչ, թե հերթական անգամ մեզ կկերակրեն դատարկ ոչինչ չասող հաղորդագրություններով։ Սակայն դատելով մեր ռուս գործընկերների, մեր ռուս քաղաքագետների հարցազրույցներից եւ նրանց արտահայտած որոշ մտքերից, կարելի է եզրակացնել, որ Ռուսաստանը հակված չէ եւ տրամադրված չէ թույլ տալու, որպեսզի Հարավային Կովկասում առաջնահերթությունը իր ձեռքը վերցնի եվրոպական որևէ պետություն եւ առհասարակ Ռուսաստանը դուրս մղվի այս պրոցեսները կառավարելու իր լիդերությունից, իր առաջնորդությունից։ Մենք այս շաբաթ հարցազրույց ենք արել Ռոսատրուդինչեստվ ընկերության նախագահ, հայտնի քաղաքագետ Վիկտոր Կրիվապուսկվի հետ։ Նա հետաքրքիր դիտարկումներ է արել եւ մասնավորապես ներկայացրել է ռուսական ինչ-որ մի շերտի կարծիք, որը կարծում է, որ Հայաստանը չպետք է գնա Բրյուսել,
չպետք է փորձի եվրոպական հանրության մոտ փնտրել մեր տարածաշրջանի խնդիրների լուծումները, եւ առհասարակ ՆԱՏՕ-ն դա Թուրքիան է, որի դիրքորոշումը, որի պահվածքը դուք տեսել եք այս տարածաշրջանում, ասում է Կրիվապյուսկվը։ Լսենք այդ հարցազրույցից մի հատված։ Անընդհատ խոսվում է սահմանի սահմանազատման ու սահմանագծման մասին, իսկ ինչպես անել սահմանազատում, եթե Արցախի ճակատագիրը որոշված չէ։ Հայաստանի ներկայիս ղեկավարությունը կարծում է, որ հնարավոր է Ադրբեջանի ու Հայաստանի միջև սահմանազատում անել, առանց հաշվի առնելու Արցախի կարգավիճակը, թե Արցախը արդեն հանձնել են։ Եթե այսօրվա դրությամբ Հայաստանը չի ճանաչել Արցախը, եթե չեն հավատում իրավական փաստաթղթերին եւ համարում են, որ նման դեպքերում Ռուսաստանը անհրաժեշտ պահին չի գալիս, ապա կներեք կամ դուրս եկեք, կամ էլ դուք չեք հավատում ՀԱՊԿ ԿԻ կանոնադրական իրավական փաստաթղթերի գոյությանը։ Եթե նկատեցիք, ռուս քաղաքագետը հայտարարում է, որ ի վերջո Հայաստանի իշխանությունը եւ Հայաստանի ժողովուրդը ինչ որոշում է կայացրել Արցախի հետ կապված։ Նա նկատում է, որ Արցախը դուք չեք ճանաչել, սակայն ձեր գործողություններից, ձեր պահվածքից դատելով ձեր ներսում դուք արդեն որոշում եք կայացրել Արցախի հետ կապված։ Դուք որոշել եք, որ Արցախը Ադրբեջանի կազմում պետք է լինի։ Այս հարցին պատասխանում է ակամայից պատասխանում է մեր մյուս զրուցակիցը, Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Նա ասում է, որ Արցախը անկախ երկիր է եւ չի կարող երբեւե լինել Ադրբեջանի կազմում։ Լսենք Դավիթ Բաբայանին։ Արցախն անկախ երկիր է, այո, մենք ինտեգրված ենք Մայր Հայաստանի հետ, բայց այնուամենայնիվ մենք սուվերեն պետություն ենք, ունենք մեր տեսլականը, մեր ռազմավարությունը, մենք երբեք չենք ընդունի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Մենք Ադրբեջանի հետ առավելագույնը կարող ենք հարևան լինել։ Իրենց կազմում լինելը մեզ համար անընդունելի է, դա բացառապես կախված է Արցախի կամքից։ Թող չմտածեն, որ մեզ հետ կարող են պարտադրանքով խոսել։ Եթե մենք չենք ուզում, ինչ պետք է անեն։ Ոչ ոք չի կարող մեզ պարտադրել նման որոշում, հակառակ դեպքում դա երկու ճանապարհ կթողնի։ Կամ նոր լայնածավալ պատերազմ արյուն, կամ Արցախի բնակչությունը ազգովի դուրս կգա Արցախից։ Եվ մենք երբեք չենք հրաժարվելու դեօկուպացիայից, մեր պատմական հողերից։ Շուշին եղել է կա եւ կմնա մերը, մեր հոգիներում, մեր սրտերում։ Մի կողմից բանակցություններ Սոչիում եւ Բրյուսելում, խաղաղության դարաշրջանի բացման հետ կապված հայտարարություններ, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, որ պետք է ճանապարհները ապաշրջափակվեն, եւ այդ ռետորական հարցադրումը, թե ինչու՞ չպետք է մենք ճանապարհ հատկացնենք Թուրքիային եւ Ադրբեջանին, մյուս կողմից ռազմական գործողություններ, բռնություն, սահմանին վտանգներ, գերիներ եւ զոհեր։ Ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում Ադրբեջան պետության այս դիրքորոշումը եւ այս պահվածքը, եւ առհասարակ խաղաղության դարաշրջանը չի կարող բացվել ռազմական ուժի, զենքի, պատերազմի, բռնությունների, զոհերի, գերիների պայմաններում։ Եվ սակայն իրավիճակը այլ բան է հուշում։ Իրավիճակը հուշում է, որ մենք դեռևս էլի ենք ունենալու ռազմական էսկալացիա մեր սահմաններին, եւ Ադրբեջանն ու Թուրքիան չեն հրաժարվելու մեր տարածքների, մեր պետության նկատմամբ ոտնձգություններից։ Եվ այն հարցը, որը իր ասուլիսում Նիկոլ Փաշինյանը բարձրաձայնում էր, ի՞նչ եք ուզում, դուք պատրաստվում եք ցեղասպանությունը շարունակել ուղղված մեր թշնամի, մեր հակառակորդ պետություններին, ընդամենը ռետորական հարցադրումներ են, որովհետեւ ոչ թե բարերով, այլ գործողություններով է երևում տվյալ պետության նպատակը, միտումները եւ տրամադրվածությունը։ Մենք այս շաբաթ նաեւ զրուցել ենք վերջին նոյեմբերի 16-ի դեպքերի արդյունքում գերեվարված մեր զինվորներից մեկի եղբոր հետ։ Բնականաբար անունը չենք ներկայացրել, որովհետեւ կարող էինք վտանգել եւ գերուն եւ նրա հարազատներին, սակայն գերու եղբայրը բավականին հետաքրքիր, ողջամիտ եւ իշխանություններին ուղված ուշագրավ դիտարկումներ է անում։ Լսենք այդ հարցազրույցից մի հատված։
Պաշտպանության նախարարությունը ստեղծել է գերիների հանձնաժողով, բայց այդ հանձնաժողովը շատ քիչ ինֆորմացված է, կարծես ինչ-որ ֆիկտիվ բան լինի, որտեղ մարդիկ գնում, ընդամենը հայտարարություն են տալիս, որ իրեն զինվորը գերի է կամ լուրջ ունեն զինվորից։ Անուն ազգանուններով կա, թե որ զորամասից ինչքան մարդ է գերեվարվել, բայց վարչապետը իր ելույթում ասում էր չճշտված տեղեկություններ։ Չճշտված տեղեկությունները ո՞րն է, չեմ հասկանում։ Եթե զոհ չէ, եթե ականատեսներ կամ որ գերեվարված է, ուրեմն գերի է։ Այդտեղ ի՞նչ կա չճշտված տվյալներ ասելու։ Այսպիսի մի բան էլ կա, պետությունը գերիների հստակ թվեր չի հրապարակում։ Այդ ձևով պետությունը ավելի է վատացնում իրավիճակը գերիներին հետ պահանջելու։ Այսինքն, եթե դու հստակ քո գերիների քանակը չես ձևակերպում, ասում ես մոտավոր թվեր, ապա ադրբեջանական կողմն էլ հստակ չի ասի, թե իր մոտ ինչքան գերի կա։ Այսինքն, պետք է հստակ ձևակերպել, թե քանի գերի կա, որ մյուս կողմն էլ հաստատի գերիների քանակը։ Այս շաբաթ երկրով մեկ ընթանում էին բողոքի ակցիաներ։ Ընդդիմության մի թևը դուրս էր եկել փողոց և փորձում էր պայքարել, որպեսզի ստանա այն փաստաթուղթը, որը պատրաստվում է Նիկոլ Փաշինյանը ստորագրել Սոչիում կամ Բրյուսելում։ Դրան զուգահեռ նաև ընդհանուր երկրում տագնապալից վիճակ է սահմանազատման աշխատանքների հետ կապված։ Խոսակցություն է գնում, որ պետք է ձևավորվի մասնագիտական հանձնաժողով, և բոլորի հայացքները ուղված են այս օրերին դեպի Սոչի և Բրյուսել, թե ինչպիսին է լինելու այդ փաստաթուղթը, ինչ է ստորագրելու Նիկոլ Փաշինյանը։ Մենք փորձել ենք այս շաբաթ մեր բազմաթիվ հրապարակումներով անդրադառնալ այդ թեմաներին, ներկայացնել, թե ինչպիսին պետք է լինի այդ հանձնաժողովը, ինչ փաստաթուղթ պետք է կնքվի և առհասարակ ինչ է տեղի ունենում Հայաստանի սահմաններին և ինչ է պատրաստվում անել Նիկոլ Փաշինյանը։ Այս թեմաներով մեր լրագրողներից ամենաշատ հրապարակումներով հանդես է եկել Լուսինե Շահվերդյանը։ Մենք հիմա տաղավարում կզրուցենք Լուսինեի հետ և կփորձենք ձեզ ներկայացնել, թե ինչ են ասել մեր զրուցակիցները և առհասարակ ինչպիսի մթնոլորտ է տիրում երկրում։ Այսօր բողոքի ակցիաներ են տեղի ունենում, մենք նաև դիտարկումներ ունենք, որ մեր պահանջների սանդղակը կարծես թե իջեցվեց մեկ տարվա ընթացքում։ Եթե մեկ տարի առաջ պահանջում էինք հրաժարական, պահանջում էինք իշխանափոխություն, պահանջում էինք նոր բանակցողների հայտնվել, այսօր ընդդիմությունը պահանջում է ընդամենը հրապարակել փաստաթուղթը, որը պետք է ստորագրվի ենթադրաբար Բրյուսելում։ Ինչ կարծիքի ես, կարծում ես, որ ժամանակի և այսօրվա իրավիճակին համարժեք է արդյոք ընդդիմության պահանջը և ինչու մարդիկ դուրս չեն գալիս փողոցի վերջո։ Այս շաբաթվա ձեր խմբագրականներից մեկը հենց այդ թեմային էր նվիրված և շատ այո, չես կարող չհամաձայնել, որ իսկապես ընդդիմության պահանջները իջել են, ընդդիմություն իրեն պահում է Նիկոլ Փաշինյանի նման, անընդհատ, ինչպես նա է, հա, Ալիևի հետ հարաբերություններում ընկրկում, նահանջում, ինչ ուզում են տալիս են, մեր ընդդիմությունն էլ ցավալիորեն այդպես պահանջներ է իջեցնում, փոխանակ չհասկանալով, որ իրականում միակ խնդիրը, բոլոր դժբախտությունների հիմքը, պատճառը հենց այս իշխանությունն է, հատկապես Նիկոլ Փաշինյանը, և այդպես վերացական չէ այն թեզը, որ պարտված ղեկավարը չի կարող շարունակել բանակցություններ ամուր դիրքերից հանդես գալ, և այո, ես կարծում եմ, որ պետք է առաջին պահանջը լինի նախ և առաջ Նիկոլ Փաշինյանի հեռացումը, բայց դե մյուս կողմից էլ հասկանալի է, այնպիսի իրավիճակ է, որ մեր հասարակությանը կարծես թե շատ փոքր խավին է, չէ, հուզում է սահմանային իրավիճակները։ Այո, այո, հրապարակներում հիմա կանգնած մարդկանց քանակից կարող ենք դա ենթադրել։ Որ իրենց առօրյան շարունակվում է, իրենք իրենց տներում ապահով են, հանգիստ են, իրենք նույնիսկ շատերը չգիտեն էլ, թե ինչ է կատարվում Սյունիքում, Գեղարքունիքում, բայց հետևաբար համաձայն է հասարակությունը, նույնիսկ այդ պասիվ հասարակությունը համաձայն է այդ գործընթացներին, որ տեղի են ունենում, և համաձայն է արդյոք, որ Կորիս Կապան ճանապարհը մերը չէ, որ այնտեղ պետք է մաքսակետեր տեղադրվեն, որ կարող են անկլավները հանձնվել Ադրբեջանի, որ կարող է միջանցք տալ Հայաստանը, ընդ որում երկու հատվածի մասին է խոսքը գնում։ Նույնիսկ եթե համաձայն չեն, ես կարծում եմ, որ հոգնել են այդ փողոցային պայքարից,
Ես գիտեմ շատերին շփվում ենք ի վերջո, շատերը համաձայն չեն, շատերը նույնիսկ ամենավերջին հայհոյախառ բառապաշարով են հա Այո։ խոսում իշխանության հասցեին, բայց մենք չենք տեսնում լեցուն հրապարակներ, մենք չենք Ակտիվ տեսնում պայքար։ ակտիվ պայքար, ինչն էլ հավանաբար այս իշխանությունների համար կանաչ լույս է վառվում, որ ամեն օր զիջեն, ամեն օր համաձայն են մի հակահայփ հաստատվի, որքան էլ ցավալի է, բայց ինձ թվում է պայքարը պիտի լինի փողոցը, փողոցով եկած իշխանության համար, կարծես թե չափանիշը այդ փողոցն է, եւ դրանում մի քանի անգամ Նիկոլ Փաշինյանը ասել է, չէ՞, մեզ այսքան մարդ է ընտրել, իսկ դուք տեսեք հրապարակներում որքան մարդիկ են հավաքվում հիմա, ընտրության հարց է, կամ պետք է հաստատությունը Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին հայտարարում էր, որ ես երբեք փակ դռների հետևում գաղտնի հասարակությունից որևէ բան չեմ ստորագրելու, կգամ, կկանգնեմ ձեր առաջ, ձեր կստանամ ձեր թույլտվությունը, ձեր հավանությունը, կդնեմ հանրաքվեի, դե շատ բաներ էր հայտարարում, որոնք չի կատարել, դժել է իր խոստումները, և Սերժ Սարգսյանից ավելի Սերժ Սարգսյանը իրեն պահում շատ-շատ հարցերում, խնդրի մյուս կողմը, թե հասարակությունը ինչու է շարունակում այդպես հանդուրժող մնալ, միգուցե ընդդիմության թերացումն էլ է պետք է համառ հետևողական պայքար մղել, և չի կարելի մեկ անգամ հանրահավաք անել և ասել, որ գիտեք, մարդ չի գալիս, ժողովուրդը զոմբիացված է, ժողովուրդը, չգիտեմ, հավատում է իշխանություններին, և ձեռքերը լվանալ ու կանգնել։ Պետք է հիշել, որ Նիկոլ Փաշինյանը, երբ որ 2018 թվականին քայլերթի էր դուրս եկել, ընդամենը մի քանի մարդ էր քայլում իր կողքով, և բայց տես, նաև կա մի ուրիշ իրողություն, որ ինքը փորձում է կարծես թե ստանալ համաձայնությունը, հա, փորձում է այդ պատասխանատվությունը դնել հասարակության վրա, քո վերջին հոդվածը դրա մասին էր, ըստեյության, այո, սորերի իրավիճակը հիշեցնում է, հրավիրում է Սյունիքի համայնքապետերին, հրավիրում է ինչ-որ արտախորհրդարանական ուժերի, ասուլիս է տալիս, չէ՞, այո, այդպիսի հրապարակում ունենք, որ կարծես թե նույն իրավիճակն է, նույն իրականությունը, ինչպես մեկ տարի առաջ այդ պատերազմի օրերին, երբ որ Նիկոլ Փաշինյանը խաղում էր ժամանակի վրա, թաքցնում էր հասարակությունից, թաքցնում էին իրականությունը, ցավոտ թիվ, այո, իրավիճակը ռազմաճակատում, զոհերի թիվ, բանակի վիճակ, և վերջում ստորագրեց մի փաստաթուղթ ու հայտարարեց, որ ես գնացել եմ սրան, որպեսզի փրկեմ հազարավոր կյանքեր, և այլ, հիմա նույն ձևով մենք տեսնում ենք, որ չի խոսվում, հասարակության հետ զրույց չկա այն փաստաթղթի մասին, որը պետք է այս օրերին ստորագրվի, իր վերջին ասուլիս ինչի մասին էր, ցաքուցրիվ հայտարարություններ էր, չէ՞, անում, եթե նկատեցինք, մեկ խոսում էր միջանցքից, որ չի լինելու, մեկ ասում էր, բա ոնց չենք տալու, որ չտանք զորով կվերցնեն, հիմա էլ նույն ձևով ինձ թվում է կան որոշակի պայմանավորվածություններ, որոնց մասին նա վախենում է խոսել, վախենում է միայնակ որպես պետության ղեկավարի պատասխանատվություն վերցնել, և այդպես մարդկանց է համախմբում իր շուրջը, փակ հանդիպումներ, կոնսուլտացիաներ է անում, որպեսզի վաղը հայտարարի, դե գիտեք ինչ կա, ես տեղեկացրել եմ ամեն ինչի մասին, այնպես որ միայնակ չպետք է գրեմ այս իրավիճակի ամբողջ այդ պատասխանատվությունը, և այստեղ գալիս ենք, հանգում ենք այն մտքին, որ ի վերջո ընդդիմությունը պետք է կանխի, և ընդդիմությունը պետք է հրապարակի, և պետք է պահանջի, որ քարտերը մինչև վերջ բացվեն, չի կարող երկրի ղեկավարը միայնակ որոշել Հայաստանի պետական սահմանների հարցը, դա նույնիսկ օրենքի քրեական հոդվածի առարկա կարող է դառնալ, չէ՞, մենք գիտենք, որ անպայման պետք է ազգային ժողովով հաստատվի, սահմանադրական դատարան մտնի նման փաստաթղթերը, բայց մենք տեսանք նաև, որ նոյեմբերի 9-ից հետո շատ այդպես միջպետական փաստաթղթեր, ինչպես այդ երակոմ հայտարարություններ, համաձայնագիրներ չներկայացվեց խորհրդարան, նույն ապաշրջափակման մասին, ճանապարհների ապաշրջափակման մասին փաստաթուղթ, այնպես որ իշխանությունը սովորություն է դարձրել շրջանցել օրենքները, պետական կարևորագույն ինստիտուտները, եթե մենք նախկին ընդդիմադիրներին մեղադրում էինք այսպես չպայքարելու համար, գոնե առ այսօր չենք տեսնում, որ արմատական դիրքերից հանդես եկող ընդդիմությունը այլ ճանապարհով է գնում և պարտադրելու է, որ անպայման հաշվի նստեն խորհրդարանի հետ։
Բայց միևնույն ժամանակ նաև պետք չէ, կարծում եմ, ուսահատություն ներշնչել, հա, մեր հասարակությանը, նույնիսկ ասենք Հենրիկ Քոչինյանը, որ բավականին տարիքն Հայ առած մարդ է և շատ կյանքի երկար ուղի անցել, նա կարծում է, որ ոչինչ կորած ամեն ինչ չէ, վերջացած այո, չէ, եթե և լավ բանակցողներ այո, լինեն։ ես օրինակ հաճույքով եմ խմբագրել այս հարցազրույցը և կարծում եմ, որ Հենրիկ Քոչինյանին մոն մարդկանց հիմա պետք է բերել առաջին պլան և ոչ միայն զրուցել նրանց հետ, այլ նաև հասնել այն բանի, որ նրանք ընդգրկվեն այդ հանձնաժողովում սահմանազատման աշխատանքների։ Բայց դու Ինչ էր կարծում ասում։ եք, որ կընդգրկեն, հիմա ես ձեզ հարցնեմ, դու կարծում եք կընդգրկեն, երբ որ պետության ղեկավարը կամ բարձրաստիճան պաշտոնյաներ հայտարարում են, որ Սյունիքի այսինչ տարածքը մերը չէ, պատմական Ադրբեջանը Իսկ Հենրիկ Քոչինյանը ասում է, որ մերն է։ Ասում է, որ մերն է, չի կարող նման բան լինել, 60-ականներին այդ Գորիսկապան ճանապարհը կառուցվել է բացառապես հայկական կողմի ջանքերով, հողհատկացումն է մեր կողմից եղել, սպասարկումն է եղել տարիներ շարունակ։ Այո, ասում 40 տարի մենք դրա վրա փող ենք այո ծախսել, մենք նորոգել ենք, սպասարկել ենք և ի վերջո այո կառուցվել է մեր տարածքում։ Դե լավ կլիներ, որ այդ հանձնաժողովում, ինչպես պարոն Քոչինյանն է ասում, ընդգրկվեին բարոյական նկարագիր ունեցող հայրենասեր մարդիկ, նախկին պաշտոն, նախկին ներկա պաշտոնյաներ, բայց դատելով իշխանությունների այս վարքագծից, իրենց պահվածքից, համենայն դեպս այդպիսի հույսեր չեն կարող ունենալ։ Շատ-շատ Անդրանիկ Քոչարյաններ, որը կլինի հերթական ողբերգությունը այո մեր համար։ Այո, գիտես, հիմա կարծում եմ եկել է այն պահը, որ իրոք այս իշխանությունը պետք է հրաժարվի իր այդ ներքին մաղձի, այդ վրեժառության, այդ նախկին ներկայանելու ավանդույթից, պետք է կարողանա ավելի լայն նայել հարցերին, եթե դու չես հեռանում իշխանությունից, վայր չես դնում քո լիազորությունները, թույլ չես տալիս որևէ մեկ ուրիշը գա տնորինի և երկիրը հանի այս վիճակից, ուրեմն պետք է գնաս այսպիսի մասնագետներին, այսպիսի մարդկանց, հասարակությունը համախմբելու, մեր խնդիրների լուծմանը նրանց ներգրավելու ճանապարհով։ Բայց այդ նույն մարդը իր իշխանությունը պահելու համար չմոռանանք, չէ, հազարավոր զոհեր տվեց, որ իրեն չասեն դավաճանես և չդադարեցրեց պատերազմը։ Հիմա դուք ո՞նց եք մտածում, չկան պատերազմական, ռազմական գործողություններ չկան, ընդհանրապես սահմաններ են գծվելու իր պատկերացմամբ, հա, դե մի քանի մետր էս կողմ այն կողմ, ինձ թվում է իր համար գերխնդիր չի, եթե մարդկային կյանքը Նիկոլ Փաշինյանի համար արժեք չներկայացրեց և նա ավելի վաղ չդադարեցրեց պատերազմը, ես չեմ կարող ասել, որ ինքը կմտածի այդպես լայնախոհ, որ բերենք մեր քաղաքական հակառակորդներին, ընդդիմություն իշխանություն չնայենք։ Բայց գիտես, նույնիսկ իր իշխանության պահպանության տեսանկյունից է անհրաժեշտ նման քայլերի գնալը։ Ամեն դեպքում համաձայն եմ, դու ավելի ռեալիստ ես այս հարցերում, բայց ես էլ չեմ ուզում, որ կորցնենք մեր լավատեսությունը։ Հուսանք, որ մեր բոլոր հույսերը արդարանալու են և ամեն ինչ լավ է լինելու։